Դուք եկել եք ինչ խնդրը, որպեսզի օրենքը հետաձգվի ազգային ժողովում, այդա ձեր առաջարկը։ Այո, իսկապես։ Ես գտնում եմ, որ դրա անհրաժեշտությունը չկա, որովհետև այսօր այդ օրենքը անցել է բոլոր փուլերը, այդ օրենքը գտնվում է պարլամենտում քաղաքական քննարկումների ժամանակ։ Դուք դիմել եք, հանդիպել եք քաղաքական կազմակերպությունների։ Միացնում ձեր նման ասած, հասկանում եք, մենք լիքը խնդիրներ ասացինք, երկասին հա այդպես բան եկա, բայց ցոտկի օրենքը պիտի անցնի։ Դե ախր նույն ֆորմատով գնում է։ Հիմա դրա համար, պարոն Լևոն Մկրտչյան, մենք ձեզ հարցնում ենք, եթե իհարկե ես ենք որտեղից հաստատում, մենք ոչ մի կեր չենք հանդիպում, կոնկրետ մենք սկսել ենք դասադուլ ու դասադուլը շարունակվելու է, որովհետև մենք բերում ենք մտահոգություն, մենք բերում ենք խնդիրներ ու ելի հին գնում ենք այն հին բան, առաջարկություններ բերեք, մենք վստահ ենք, որ առաջարկությունները մենք բերենք, միջի մեր առաջարկությունը առաջի պատասխանի, միգուցե այդ օրենքը արդեն ընդունվի։ Ու նման ձևակերպումները ուղղակի մեզ, չգիտեմ, շեղվում է, ինչ է լինում։ Սա մեր կողմից ուղղակի կնենք, պարոն Լևոն Մկրտչյան, մենք հասկանում ենք, կան շատ խնդիրներ, մենք ձեզ անձամբ շնորհակալ ենք, որ դուք մեզ ընդունեցիք, մեր մտահոգությունը լսեցիք, բայց այդ ամեն ինչը կապված չի մեր նախաձեռնության հետագա ընթացքի հետ, որովհետև մենք ուզում ենք կոնկրետ փոփոխություն լինի, կոնկրետ հարցին կոնկրետ լուծում տրվի։ Հիմա դրա հետ կապված, եթե դուք ունեք ինչ-որ կոնկրետ առաջարկ, ինչ-որ կոնկրետ հայտարարություն դասեք, եթե չէ մենք մեր դասադուլը շարունակենք, ոսես ուզե վազում։ Ես դες իսկապես կոչեմ անում դատարանել դասադուլը առաջինը, խորտ եմ տալիս։ Երկրորդ, ես դες հստակ ասում եմ, գլոբալ մեծ խնդիրներ, եթե դուք որևէ բան, անկախ այս գործընթացից, մեր կրթության համակարգում եւ այլնում գտնեք գիտությունը եւ այլն, միշտ պատրաստ եմ ձեզ հետ հանդիպել։ Երրորդը, գտնում եմ, որ այս օրինագիծը պարլամենտում է անցել է բոլոր սահմանված ձևաչափերը, ինքը ունի քաղաքական յետևում բավականին ուժեղ հենարան, որովհետև այս պահանջով ժամանակին նաև շատ ընդդիմադիր գործիչներ են հանդես եկել, պահանջելով բանակի այս խնդիրը այս ձևով կարգավորել։ Եվ չեմ կարծում, որ այս օրինագիծը հետ վերադարձման ենթակա։ Ես կողմ եմ, որ կրթության մեջ ներգրաված մարդիկ բոլորը, անկախ նրանից ուսանող են, դասախոս են, հասկանան, որ իրենք բոլորը այս տարածքում ապրելով ունեն շատ մեծ պատասխանատվություն և պարտավոր են իրենց պարտքը կատարել հայրենիքի հանդեպ։